Դե ինչ բարի առավոտ եւս մեկ անգամ առաջին ծրագիրը շարունակում է իր ընթացքը հյուրասրահում ենք մեր հյուրեր արդեն տաղավարում են եւ ես ցանկանում եմ նշել որ սեպտեմբերի 19-ին Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի ունենալու բարեգործական համերգ այն ամենի մասին թե ինչ է կատարվելու եւ որ հայտնի երգիչ երգչուհիներն են ներկա գտնվելու այս պահին մեր հյուրերը տաղավարում են եւ հենց իրենցից էլ այդ ամենը կիմանանք եւ այսպես մեր տաղավարում է Լուսինե կանանց հասարակական կազմակերպության հիմնադիր եւ նախագահ Անահիտ Նացականյանը բարի առավոտ եւ երգչուհի Լիդուշիկա բարի լույս բարի լույս ինչպես եք սկսել առավոտը հիանալի հաշվի առնելով որ երկու օր հետո իրականանալի է այդ շատ պատասխանատու միջոցառումը որի համար Արդեն երկու ամիս մենք աշխատանքներ ենք իրականացնում եւ կարծում եմ որ բավարար չափի աշխատանքներ արդեն կատարված է վերջի երկու օրն էլ նորից որոշ խնդիրներ կլուծվեն եւ համերգը կարծում եմ որ կկայանա որովհետեւ ես մենակ չեմ ինձ հետ մի ամբողջ բանակ է աշխատում եւ այդ բանակի ամենակարևոր դերակատարները մեր աստղերն են որոնք մեծ սիրով համաձայնվում են արդեն 15-րդ տարին մեր համերգը արդեն 15-րդ անգամ է իրականանում տարին մեկ անգամ իհարկե մենք ընտրում ենք տարվա որոշի շարժան օրեր որոնք նվիրված են երեխաներին օրինակ երեխաների պաշտպանության օր քանի որ կազմակերպությունը հաշմանդամության խնդիրներով էլ է առաքելություն ունի հաշմանդամություն ունեցող երեխաների առողջական եւ կրթական վիճակի բարելավմանը հետեւաբար հաշմանդամության միջազգային օրն էլ մեր կազմակերպության համար համարվում է կարևորագույն իրադարձություն եւ երբեմն մեր համերգները լինում են այդ օրերին իսկ ինչու այս տարի հա այդ օրերը չեղան որովհետեւ երկու տարի մենք չկարողացանք իրականացնել եւ շատ էր ընդհատվել եւ մեր երեխաների մեծ ցանկության եւ պահանջի համապատասխան համեմատ մենք փորձեցինք սեպտեմբերին գոնե նոր ուսումնական տարվա հետ կապված մեր համերգը իրականացնել։ Ինձ հետաքրքիր է գանք ամենասկզբից Լիդուշիկի հետ առաջարկ ինչպես եղավ, ինչպես որոշեցիք, որ Լիդուշիկն էլ պիտի երգի, երևի ավելի ճիշտ կլինի։ Գիտեք, երբ որ համերգները մենք դեռ չէինք իրականացնում, ինչպես առաջացավ հա այդ համերգների նախաձեռնությունը, հաճախակի միջոցառումներ էին կատարում, որտեղ երեխեքը երգում էին, պարում էին, այդպես երեխա երեխաների համար զվարճալի միջոցառումներ եւ այդ տարիներին Լիդուշիկի երկերն էր այդ շատ ընդունված եւ միջոցառման ժամանակ երեխաները երբ որ բարում էին մի հատ փոքրիկ մոտեցավ ինձ կարող ենք մենք Լիդուշիկին միուս անգամ հրավիրել մեզ հետ միջոցառմանը ներկա լինի դե Իհարկե պետք է ասեի այո եւ այստեղ արդեն միտք գացա որ ես հասկացա որ մեր երեխեքը կարոտ ունեն իրանց սիրված երգիչներին տեսնելու կենթանի կատարմամբ այո բեմերում ոչ թե հեռուստացույցներով կամ որոշ ինչ որ տեսա ու վիդեո հոլովակներով այսինքն իրանք ուզում են որ իսկ այն սոցիալական այն խմբի երեխեքն են որոնք իհարկե հնարավորություն չեն ունենում համերգների տոմսեր ձեռք բերեն եւ այստեղ մենք որոշեցինք իրականացնել բարեգործական համերգներ որտեղ ամեն համերգի ժամանակ մենք հարցում ենք կատարում եւ համերգի ամբողջ ծրագիրը երեխաներն են որոշում իսկ իրանք արդեն 15 տարի խնդրում են պահանջում են որպեսզի Լիդուշիկը ելույթ ունենա Լիդուշիկը 8 տարեկանից մեր աչքի առաջ մեծացել է մինչև հիմա օրիորդ բայց մեկ ամենք իրան շատ սիրում ենք ու շատ հաճելի է մեզ իրան ներկայությունը մեր համերգներին Բոլորիս համար գաղտնիք չէր, որ ձեր երգերը շատ սիրում են երեխաները, պատմությունը եւս փաստեց, քանի որ համերգը նպատակային եւ բարեգործական է, ինչի իմաստ ունի եւ ինչ կարեւորություն ունի ձեզ համար եւ ինչ երգեր եք այս անգամ ներկայացնելու։ Ինչպես նշեց Տիկին Անահիտը, արդեն 15 տարի շարունակ ամեն տարի մեծ սիրով ես եւ ինձ հետ միասին մեր հայտնի երգիչ երգչուհիները մասնակցում ենք Տիկին Անահիտի կազմակերպած միջոցառումներին։ Բարեգործական համերգները իմ կյանքում շատ մեծ դեր են
խաղում, որովհետև բացի այդ ֆինանսական օգնությունից ես եւ մեր մնացած երկիջ երկչուհիները փորձում ենք մեր ներդրում ունենալ մեր երկերով, պարգևելով երեխաներին ուրախություն, այդ ուրախության, այդ երջանկության հորմոնները, այդ մի քանի րոպեն ապահովել իրենց բարձր տրամադրությունը։ Այս տարի երևի դե ամեն տարի փորձում եմ կատարել իմ երկացանկից ընտրել այն երկերը, որոնք նրանք շատ են սիրում եւ արդեն վերջի ժամանակահատվածում դուրս թողարկած երկերը։ Եվ իհարկե այդ երկերը մեծ աշխուժություն են տրամադրում դալիճին, թե լիդուշիկը, թե մյուս այո ելույթ ունեցողները դալիճեն իջնում, երեխեքը մոտենում են իրանց, հերթ չեն տալիս մեկը մյուսին, որպեսի հետը բարի, հետը երկի, ու տենց մի ամբողջ երեխեքի բանակ տենց ուղեկցում է իրան ամբողջ դալիճով, ամբողջ այդ նստարանների այդ արանքներով ու հազիվ թողնում են, որ երկիչը բարձրանա բեմ ու երկը վերջացնի։ Փորձում ենք ամիջական շփում ունենալ երեխաների հետ, որը շատ կարևոր է։ Հենց հետադարձ կապի մասին էի ուզում հարցնել, ինչպիսի էներգիա է ձեզ հետ գալիս երեխաներից։ Այն ինչը, որ ես փոխանցում եմ, կրկնակի քառակի անգամ հետ եմ ստանում եւ վստահ եմ, որ բոլոր երկիչները նույնպես։ Ովքեր են հիմնականում, այո, անպայման կնշեմ, բայց մինչև այդ ուզում եմ նշել, որ երբ որ ես կապնվում եմ համերգից առաջ մեր երկրի, դե ասում եմ, նախորդ համերգացանկը որոշում ենք համերգային ծրագիրը, եւ ես հերթով սկսում եմ կապնվել բոլորի հետ։ Ուրեմն հերիքա նախ 15 տարվա մեջ պատկերացրեք, որ որևէ երկիչ երկչուհի չկա, որ ինչ որ մի ժամանակահատվածում մեզ մոտ ելույթ ունեցած չլինի։ Եվ իրանք այնպեսի սիրով են համաձայնվում, ուրեմն եթե մի քանի անգամ ես արդեն հրավիրել եմ, իրանք արդեն ձայնս ճանաչում են, առաջի իսկ այն ձայնից իրանք մենք ձեզ հետ ենք տիկին անահիտ։ Եվ դուք մենակ տեսնակ, թե ինչ ոգեշնչված, ինչ ելույթ է ստացվում, ու իրանք ասում են, որ եթե մենք իրանց համերգների, գիտեք, որ անընդհատ ուղակի, ոչ թե ուղակի, երգում են պրոֆեսիոնալ, իրանց բարձր մակարդակը ցույց տալու, մեր համերգներին իրանք հոգի են դնում, հոգի են դնում, եւ դա նենց մի ելույթ է ստացվում, որ աննկարագրելի, ու դա բոլորն են վկայում, որ այդպես է։ Ովքեր են երկելու հենց սեպտեմբերի 19-ին Տիկինանայի։ Այս անգամ Մավր Մկրչյան, որը համարյա միշտ է մեզ մոտ երկել։ Այս անգամ Սոնա Ժագելյան, որ էլի համարյա միշտ է երկել։ Գևորգ Մարտիրոսյան, իմիջալուց Գևորգ Մարտիրոսյանը շատ պահանջված այս անգամ մեզ մոտ երկող երեխեքի կողմից պահանջված էր, եւ իրանք մինչեւ հիմա զանգում են հարցնեն, արդյոք գալու է, արդյոք չի փոխվել իր պլանները։ Ես հավաստիացնում եմ, որ գալու է, որտեւ անդադ իր այդ կապի մեջ է։ Անահիտ Ճարբազյան, Արփին, Եվա Եգանյան, հաղորդավարը լինելու է Արսեն Խաչատրյան, բայց տարբեր ժամանակներ մեզ մոտ հաղորդավարները տարբեր են եղել, Ավետից սկսած, Ավետ Բարսեղյանից սկսած, վերջին մի քանի տարիները Ժակն է վարել, եւ մի քանի անգամ Արսեն Խաչատրյանն է վարել։ Մենք շատ գոհ ենք ու իրանց ձևաչափը վարելու առավել երեխեքի համար տենց մի ուրիշ համերգը, շատ, որտեվ իրանք կատակներով, ինչ-որ մեջբերումներով, երեխեքին ինչ-որ խոսացնելով լրիվ ուրիշ է ստացվում մեր համերգը։ Շատ սիրված դեմքերի անուններ տվեցիք, ուստի համ հիանալի երեկո է ստացվելու։ Արման Մանուկյանը, որ համարվում է մեր տաղանդավոր երեխաներից մեկը, հետո երկու երեխաներ, Դանան և Նարեկը, պարի մեկ համար ունենք, և ազգային երգիչ նախագծի մեկ մասնակից Կարեն, բայց իրան Կարլոս են ասում, էլի երեխեքի խնդրանքով։ Ինձ հետաքրքիր է, երգացանկը միասին եք ընտրում երգիչների հետ, թե երգիչների վրա եք երեխաներն ենք երեխեքի հետ ենք ընտրում։ Հետո զանգում ենք երգիչներին, տեղեկացնում ենք, որ մեր հերթական բարեգործականն է, և երեխաների խնդրանքով իրանք
պետքա, ոչ թե պետքա, իհարկե պարտադրել, բայց իրանք այնքան սիրով են դա ընդունում, որ նույնիսկ արշի լինում, ինչ որ համուզելու կամ քննարկելու այդ հարցը, այո, մենք պատրաստ ենք։ Գիտեսիք, որ երկերն է երկելու այդ օրը, ինձ հետաքրքիր է երեխաները որ երկերն են ամենաշատը սիրում։ Լիդուշիկը միշտ իր վերջի ժամանակահատվածի երկերն է ներկայացնում, բայց միշտ ուրախ երկ, այսինքն երկու երկ է լինում, մեկը ուրախ, մեկը ավելի մելոդիկ, ավելի այդպես։ Դե փորձում ենք ավելի շատ ուրախ երկեր, որպեսզի իրենց դրամատրությունը կարող։ Իսկ ձայնակցում են, գիտեն, բառերը միանում են։ Այո, աշխատում ենք այդ մտերմիկ շփումը, անմիջական շփումը պարտադիր լինի երկի ընթացքում, որ իրենք են մասնակցել, իրենք են ձայնակցել, միկրոֆոնը տալիս է երեխեքը, տենց իրա հետ ձայնակցում են։ Շատ լավ, խոսեցինք համերգից եւ բավական բովանդակալից խոսեցինք։ Ինձ հետաքրքիր է նաեւ հասարակական կազմակերպության գործունեությունը, բացի նմանատիպ միջոցառումներից, այլ ինչ կարևոր գործեր եք իրականացնում։ Ուրեմն, ինչպես նշեցի, հասարակական կազմակերպությունը կանանց կազմակերպություն է, բայց քանի որ կինը որպես այդպեսին իր բոլոր խնդիրները իր ընտանիքի հետ է կապված, հետեւաբար կազմակերպությունը հիմնադրելուց մենք որոշեցինք որպես շահառու ընտրել այնպես այն կանանց, ովքեր ունեն հաշմանդամ երեխաներ, ովքեր միայնակ են եւ ամբողջ ընտանիքի հոգսը հիմնականում իրենք են կրում, եւ բազմազավակ կանայք, որոնք նույնպես համարվում են խոցելի խմբի ընտանիքներ։ Վերջի ես հայտնի դեպքերից հետո մենք նաև որոշեցինք, որ մեր շահառուների թվին միանանք անայք, ովքեր ում ամուսինները կամ ում ընտանիքում եղել են պատերազմի զոհված կամ հաշմանդամություն ստացած ազատամարտիկներ։ Իրանց համար մենք ի սկզբանե դեռ հիմնադրելու արդեն ժամանակ որոշեցինք, որ թեգրեցինք իրականացնել սոցիալական, առողջապահական եւ կրթական ծրագրեր, եւ այդ ծրագրերը սկզբնական շրջանում իհարկե մեր հնարավորությունների սահմաններում, հետագայում որքան հնարավորությունները մեծանում էին, այդքան այդ ծրագրերը ավելի խորացված բնույթեր կրում։ Ես չեմ ուզում ամբողջ այդ ընթացքի ծրագրերի մասին ասել, ուզում եմ վերջի 5 տարվա ծրագրերի մասին։ Վերջին 5 տարում մենք երեխաների եւ կանանց համար զուգահեռ ծրագրեր սկսեցինք։ Երեխաների տարբեր տարիքային խմբերի համար 3-ից 6 տարեկան, 6-ից 9, 9-ից 12, այսինքն դրանք են տարիքային խմբերն են, որոնք առանձնահատուկ վերաբերմունք են պահանջում, թե հասարակության, թե ընտանիքում եւ առավել եւս ծնողների։ Եվ ես ունեմ թվեր, քանի ընտանիք ներգրաված, որքան երեխաներ։ Այս պահին ես աշխատում եմ երկու համայնքներում, Աչափնյակ համայնքում եւ Քանաքեր Զեյթուն համայնքում։ Եվ 300 կանայք, դրանք կանայք են, որոնց ընտանիքներն էլ արդեն որպես շահառուներ, եւ համարյա 2000 շահառուներ են ներգրաված համալրվում, այո, կազմակերպության ծրագրերում։ Այդ վերջի ծրագրի մասին եմ ուզում ասեմ, որ դրանք ուրեմն երեխաների կյանքի հմտությունների զարգացման ծրագրեր են, էլի տարբեր տարիքային խմբերի համար, իսկ կանանց համար դրական ծնողավարության դասընթացներ։ Ուզում եմ նշել, որ այդ դրական ծնողավարության դասընթացները իրանք շատ կարևոր հանգամանք հանդիսացան ընտանիքներում միջ անձնային հարաբերությունների, ծնող երեխա հարաբերությունների կարգավորման եւ ծրագրերի վերջանալուց հետո մեր ծրագրի մասնակիցները փաստում էին այնպիսի փոփոխություններ, որոնք խոսում էին մեր ծրագրերի շատ կարևոր եւ պահանջված լինելու մասին։ Դիտուշիկ, ձեր մաղթանքը բոլոր այն երեխաներին, ովքեր որ այս պահին դիտում են ձեզ եւ ձեր երկրպագումը շատ սիրում են։ Ձեր երկերը միշտ լինում են, չէ՞, երբ որ գրում են ձեզ, հաստատ համոզված եմ։ Մաղթում եմ ամենակարևորը անհոգ մանկություն, ապրեն խաղաղ երկնքի տակ, լսեն իրենց ծնողներին, լավ սովորեն,
եւ ունենան ձգտում հասնել իրենց բոլոր նպատակներին։ Շնորհակալ ենք շատ, ես ցանկանում եմ նաեւ հիշեցնել, որ ամսի 19-ի ժամը 19-ին։ Այո, Արամ Խաչատրյան, Ամերկասրահ։ Ահա, շատ սիրով սպասում ենք բոլորին։ Սպասում ենք բոլորին։ Շնորհակալ ենք։ Շնորհակալություն, որ առավոտը սկսեցիք մեզ հետ, ես ձեզ լավ օրեմ մաղթում եւ այդ օրն էլ վստահ եմ, որ հրաշալի երեկո եք ունենալու։ Շնորհակալություն, համոզված ենք։ Այս պահին կարճատև դադարում եմ եթերում, այնուհետև վերադառնանք ու շարունակենք առաջին ծրագիրը։